Վրաստանի սահմանակից գյուղը Գյումրից 60 կիլոմետր է հեռու։ Եթե կարգին ու նորոգված ճանապարհներ ունենային, քաղաքից գյուղ կարելի էր գնալ 40 րոպեում, բայց 1.5 ժամն էլ է քիչ բարձր լեռնային բնակավայր գնալու համար։ Ձյան առատությունը այս դեպքում առավելություն է լինում, քան դված ճանապարհները հարթվում են, բայց ձմեռն այստեղ իր դժվարություններն է բերում։ Ձնաբուքը կարնանկեսին նորություն չէ, ճանապարհների փակվելն էլ սովորական երևույթ է։ Ստեղ կան չել ծեմիր ամար չէ աշուն մեկ էլ ծեմիր կլի ստեղ կարուն չկա ստեղ միտեսի միջև հունիս ծունը համարա մայիսի վեր ծունը կա միջև էտ հաստ վերնա էտ վերնազգեսները կա հանեն բաները կուտկեքը նորից ցուրտը կուկա նորից կհակնենք տակտակ մի երկու ամիս տակությունը քամիները տիպիները շատ ուժեղ են մեր մոտ ճանապարհային միշտ խնդիր են առաջացնում, ճամպը փակում են։ Այս պայմաններին հարմարվել են, այսպես ասեն, գյուղի նոր բնակիչները։ Նախկին ու գրեթե 90%-ով ատրբեջանաբնակ գյուղում 30 տարի է ջավախահայերն են ապրում։ Հայաստանի հյուսիսային բևեռում լինում են նաև անումալ ցրտեր ու եղանակային կտրուկ փոփոխություններ։ Իսկ բնության մեջ հանդիպող անհամատեղելի երևույթները կարնառիճում զարմացնող էին։ Ձյան տակ իրենց բնին էին արագիլները, իսկ ձյան շերտի տակ ծնծաղիկները։ Անկանխատեսելի է, հիմա, մինչև հիմա տաք էր, սկսվեց արդեն ահանձյունը, չէ, քամիներն է սկսվում, մի անգամից փոխվում էլի եղանակը։ Ես էլ մեր հարստությունն է, ուրիշ տեղ ինչ-որ ուրիշ բանով են հարուստ, մենք էլ սրանով ենք հարուստ, սահմանամերձը կոտե, բարձր լեռնայինը կոտե, օդը լրիվ ուրիշ է։ Ձյան առատությունը սակայն բերկառատության նշան չէ։ Այս բնակավայրի համար միակ զբաղմունքը անասնապահությունն է։ Հողագործությամբ զբաղվելը եկամտաբեր չէ։ Հողը չի տականում, բերկը ժամանակին չի հասնում ու մնում է ձյան շերտի տակ։ Համկա բդի անասունը դաշտեի ներներ, ծունգիկա։ Է։ Այսին խնդիր է։ Ելինչ ասեմ, հա, խնդիր է ժողովրդի համար։ Հիմնականում գյուղացին անասնապահությամբ է զբաղվում, ուրիշ ոչ մի այդպես չէ, հողագործությունը այդպես չկա, եթե հողն է մշակում են, զուտ մշակում են նրա համար, որպեսի խոտը լավ աճի, ավելի շատ ունենան խոտի առատ, որ տուկի պակասություն չունենան։ Հողից ու անասնապահությունից հեռու մարդիկ էլ գործ գտնում են դրսում կամ ավելի վատ ընտանիքներով գնում են գյուղից։ Վերջին տարիներին հեռացող ընտանիքների թիվն ավելացել է, այժմ գառնարիչն ունի 240 բնակիչ, 49 ծխով։ Ուր ես տանք, 30 տարի է կապրիմ, ուր ես տանք, վատնած մարդ եմ, ուր ես տանք, ուստի կապրիմ կելի։ Կա զբաղ, ունչի չէ, առավոտ 4 կաշկա թերեք երեխեքը թապեն, իր գրը 4 կաշկա թերիք նորից էլ երեխեք թապեն, ով որ տունը երեխեքին օգնող ունին, մեծերը կօգնեն, թե չէ ուրեմն երեխեք է, շատ լավ զբաղմունք երեխեքի համար։ Իսկ կոմախպը հենց այնպես չի կորչում, սա գյուղի համար միակ ու էժան ջերուցման աղբյուրն է։ Այս գյուղում դրա կարիքը ամբողջ տարին է զգացվում։ Գազաֆիկացված չէ, դրա մասին նույնիսկ չեն էլ մտածում։ Գյուղի դպրոցի ջերուցումն էլ կամ դիզվառելիկով է, կամ հոսանքով։ Դպրոցը միջնակարգ է, 600 աշակերտ ունեցած դպրոցում այժմ սովորում է 39։ Ընդամենը 1 մասնաշենք են օգտագործում, մնացածը փակ է կաթացող տանիքի տակ։ Այդ անձրևատար թիտեղից այդ անձրևատարերը լրիվ վնասված են, քայքայված են, հնարավորություն չունենք մենք դա մեր ուժերով փոփոխելու։ Ընդհանուր դպրոցի շենքի վիճակը վատ է։ Գյուղի շատ խնդիրների մեջ, որոնք տարիներ շարունակ դիմելուց հետո էլ լուծում չեն ստացել, գյուղացիները առանձնացնում են դպրոցի տանիքի վերանորոգման հարցը։ Արփիի տարածաշրջանի խոշորացված 9 գյուղերից միայն Գառնարիճի դպրոցում է, որ գործում է նաև նախակրթարան։ Այստեղ են հաճախում նաև հարևան Եղնաջուրի դպրոցականներն ու փոքրիկները։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։